Շնորհակալ եմ հարցի համար։ Անկեղծ պիտի ասեմ, ես ցանկանում եմ եւ կցանկանամ, որ այն կնքվի մինչեւ այս տարի վերջ։ Ինչքանով է դա իրատեսական։ Ես այդ հարցին կպատասխանեմ հետեւյալ կերպ. Ես եւ կառավարությունը բոլոր հնարավոր ջանքերը կգործադրենք, որ դա լինի իրատեսական։ Կա մի այսպիսի կարևոր հանգամանք, որ մենք հույս ունենք եւ դա կարևոր նրբություն է, որ միջև խաղության պայմանագրի ստորագրումը ավարտված լինեն դելիմիտացիայի աշխատանքները։ Ինչքանով է դա իրատեսական, եթե հաշվի առնենք, որ Պրագայում մենք պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ ըստ էության դա տեղի ունենալու 1991 թվականի սահմանների հիման վրա, դա կարող է լինել իրատեսական, որովհետև այդ սահմանները ըստ էության հայտնի են։ Ինչ փուլում են, շատ կարևոր է նաև հետևյալ հանգամանքը, որ պետք է, ինչպես նախկինում նշել ենք, պետք է տեսանելի, միջազգայինորեն տեսանելի երկխոսություն սկսվի Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջեւ, եւ սա շատ կարեւոր հանգամանք է եւ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության պաշտպանության որոշակի տեսանելի մեխանիզմներ պետք է լինեն։ Շատ լավ կլինի եւ շատ գոհ կլինեմ, եթե մենք կարողանանք դա անել։ Էլի եմ ասում, մեր կողմից մենք պատրաստ ենք գործադրել առավելագույն ջանքերը, որ ձեր ասածը տեղի ունենա։ Բայց ինչ վերաբերվում է, գիտեք, ձեր հարցի մեջ մի հատ երանգ կար, թշնամանք, թշնամություն եւ այլն, ես կարծեմ, եթե չեմ սխալվում, այս ամբիոնից դեռևս նախորդ տարվա սկզբին եմ այդ հարցին պատասխանել, որ գիտեք, թշնամանք, ես խոսել եմ հետեւյալի մասին, որ թշնամանքը եւ ընդհանրապես իրավիճակը պետք է կառավարվի, որովհետեւ երբ որ դա կառավարելի չէ, դա իր հետ կարող է բերել միայն վնաս։ Մնացածը ավելի բարձր հայտարարություններ, ցավոք կամ բարեբախտաբար ես չեմ կարող անել, բայց որ ամեն ինչը պետք է կառավարվի, այդ թվում թշնամանքը, դա ինձ համար փաստ է։ Արձագանք։ Շնորհակալություն եւ եւս մեկ հարց, որ մեզ անընդհատ տալիս են, ընդհանրապես շատ է քննարկվում եւ երեք էլ կարմիր գծով դա անցնում է ընդդիմության բոլոր ելույթներում, որն էլ անընդհատ խոսում են եւ անընդհատ քննարկում են իրենց ընտրողների հետ, հատկապես որ փոխադարձ տարածքային ամբողջականություն ճանաչելու արդյունքում մենք արդեն հրաժարվում ենք Արցախից։ Եվ հարցս հետեւյալն է. Արդյոք մենք նոր պիտի ճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ եթե մենք հղում ենք կատարում 1991 թվականի սահմաններին, ինչ որ նորություն կա, ինչ որ նոր քայլ մենք պատրաստվում ենք անել այս դեպքում, եւ ինչպես ենք մեկնաբանում տարածքային ամբողջականություն ընդհանրապես ճանաչելը, մենք Ադրբեջանի եւ Ադրբեջանը մեր։ Շատ լավ, մի քանի անգամ ասել եմ, որ մենք հղում ենք անում 1992 թվականի փետրվարին Հայաստանի Գերագույն Խորհրդում վավերացված փաստաթղթի վրա։ Այսինքն, մենք հղում ենք անում մի փաստաթղթի վրա, որը Հայաստանի Հանրապետության օրենսդրության մաս է։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության օրենք է։ Եվ այդ փաստաթուղթը ընդունվել է այն ժամանակ, երբ այսօրվա մի շարք ընդդիմադիրներ եղել են ընդունող մարմնի անդամ, պատգամավոր։ Երկրորդը, Արցախի հետ կապված, ես ասել եմ մի քանի անգամ, որ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման մադրիդյան սկզբունքները ճանաչելով, այդ ճանաչած իշխանությունը Ղարաբաղը ճանաչել է որպես Ադրբեջանի մաս։ Ես դրա մասին բավական ծավալում ելույթ եմ ունեցել այս ամբիոնից եւ կետ-կետ տողտող ներկայացրել եմ, բացատրել եմ, եւ ուշադրություն եմ հրավիրեցի նախորդ անգամ, որ այդ ելույթին որևէ բովանդակային արձագանք այդ ժամանակ, երբ որ ելույթը հնչել էր, չի եղել, բայց այս իմ երկրորդ հայտարարությունից հետո ես վերնագրեր տեսա, բայց ճիշտն ասած չբացեցի, որովհետեւ
ինչպես ասում են, այդ արձագանքելու ժամանակը վաղուց անցել էր։ Շնորհակալություն բարոյ ճպիտ։